Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Օթերաբուտապանները Արևմտյան Հայաստանի շարք մշրջաններու մեջ կանխատեսերեն ցելավներ։ Բուենոս Այրեսի մեջ Արևմտյան Հայաստանի հյուպատոս Կիլեր Մոկարամանյանը հայկական ինտեգրացիա ռադիոյի եթերով։ Այսօր Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրի ընդունման օրն է։ Արցախի Մուշկաբաթ գյուղը գազավիկացման գարիք ունի, համայնքաբեր։ Հակամարտությունը կարգավորված չէ, քանի որ Արցախի գարկավիճակի հարցը թերևս լուծված չէ Լին Թրեյսի։ Արարատ սարի վրա դեղացել է այս տարվա առաջին ցույնը։ Ինչ քաղնիկ կգրե Բորդասարի վերջին հայտնագործությունները։ Օտերևութապանության գլխավոր վարչությունը հայտարարած է, որ Արևմտյան Հայաստանի Քիրեսուն, Դրաբիզոն, Ռիզե, Արտվին, Երզնգա, Աղրը, Գարիներզրում, Գարս և Արդահան նահանգներուն մեջ կսպասվի ամպրոպ և անցրև։ Ինչպես նաև հորդորած է զգուշանալ, հնարավոր սելավներ են, չրհեղեղներ են և գայձագեն։ Նշված է, որ ժամը 11:07 եղաջամանակահատվածը կսպասվի ամպրոպի և անցրևի ուշքնացում։ Օգոստոսի 22-ին Արգենտինայի Բուենոս Այրեսի ինտեգրացիա Արմինիա ռադիոյի եթերով Արևմտյան Հայաստանի հյուպատոս Գիլերմո Գարամանյանի հետ տեղի ունեցավ հարցազրույց, որը գվարեր դոկտոր Օսկար Միգել Լոմլոմջյանը։ Սպաներենով տեղի ունեցած հարցազրույցը կարող եք դիտել մեր կայքին տեղադրված հղումով։ 1990 թվականի օգոստոսի 23-ին անկախության հռչակագիրը ընդունեց Հայաստանի առաջին գումարման քերակույն խորհուրդը, հռչակելով անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Հռչակագիրը ընդունվել է 7 օգոստոսի 24-ին, հիմնվելով Հայաստանի անկախության մասին հռչակագիրի վրա, ՀԽՍՀ քերակույն խորհուրդը որոշեց հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանել Հայաստանի Հանրապետություն, իսկ գործող 12-րդ գումարման քերակույն խորհուրդը համարել Հայաստանի Հանրապետության առաջին գումարման քերակույն խորհուրդ։ Մոտ մեկ տարի ետ, 1991 թվականի սեպտեմբերի 21-ին, Հայաստանի քերակույն խորհուրդը որոշում ընդունեց ԽՍՀՄ գազմեն դուրս գալու և անկախ պետականություն հաստատելու մասին հանրաքվե տեղի ունեցավ։ Անկախության քվեին այո ասավ Հայաստանի քաղաքացիներու 94.99%-ը։ Արցախի Հանրապետության Մարդունի շրջանի Մուշկաբաթ համայնքն ունի 270 բնակիչ, պատերազմեն ետ բոլորը վերադարձած են հայրենի եզերք։ Այս մասին ասաց է Մուշկաբաթի համայնքաբեդ Ռուբեն Մուսայելյանը։ Գյուղին մեջ վերապնակեցված է մեկ ընտանիք Շուշիեն, մեկ տուն արդեն վերանորոգվել է, երկուքի բարեկարգման աշխատանքները ընթացքի մեջ են, որպեսզի դրամատրենք տեղահանված ընտանիքներուն։ Դպրոցն ունի 43 աշակերտ, որը վերապացված է թեկտեմբեր ամիսեն։ Մանկաբարդեզ չունինք, բայց մանկաբարդեզի ենթակա 35 սան ունինք։ Համայնքին մեջ կգործի համայնքային գետրոն, Փուշգետ, 160 նստատեղ ունեցող ակումբ, գրատարան, որը համալրված է անհրաժեշտ քրականությամբ, հանդիսություններու սրահ չունինք։ Գյուղին մեջ կգտնվի 17-րդ տարի Սուրբ Աստվածածին եկեղեցին, որը պետական միջոցներով և բարերարի աջակցությամբ վերանորոգված է 2017 թվականին։ Ամառային շրջանին ունինք ջուրի խնդիր, 6-րդ օրն է ջուր չունինք, եղածի բարակային օրական գես ժամ ջուր կստանանք։ Գյուղը ապահովված է էլեկտրաէներգիայով, գազավիկացված չէ, սակայն անհրաժեշտությունը սկալի է, նշեց Ռուբեն Մուսայելյանը։ Համայնքապետը նշած է, որ բնակչության մեծ մասը կսպավի անասնապահությամբ, գյուղատնտեսությամբ ու հողագործությամբ, ոմանք էլ կսպավին մեղվափուծությամբ, գյուղի մեջ կա 100 մեղվա ընտանիք։ Հայաստանի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու թեսպան Լին Թրեյսին կգարձե, որ Արցախի մեջ վերջին պատերազմի հետևանքները հաղթահարված չեն, իսկ հակամարտությունը կարգավորված չէ, քանի որ թերևս լուծված չէ Արցախի գարքավիճակի հարցը։ Մենք աշխատինք որպես Մինսկի խումբի համանախակա, այդ թիրքերեն ցկտելով իրավիճակի դեսկալացիայի խնդիրներու վերացման, որպեսի հնարավոր է լաթի դարգել մնացած հարցերը, պատերազմի հետևանքներու և մյուս խնդիրներու վերջնական կարգավորումը, Սյունիքի մարզին մեջ լրակրողներու հետ զրույցի ժամանակ ասաց Լին Թրեյսին։ Անդրադառնալով անվտանգության և սահմանային խնդիրներու հետ կապված հարցերուն, Թրեյսին նշեց, որ անոնց հետ կապված իր կարծիքը հայտնած է, մի քանի անգամ թիրքորոշումներ հնչած են նաև Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարութենեն։ Թերևս գիտեք, որ ես հուլիսին այցելեցի Քեղարքունիքի մարզի սահմանային հատվածներեն մեկը, որտեղ թեփքեր կգրանցվեր։ Եվ գուզեմ հստակ նշել, որ մենք կոչք ուղենք իրավիճակի դեսկալացիայի և որ հնարավորինս արագ վերջտալու բռնություններուն, նշեց Լին Թրեյսին։ Թեսպանը ընդգծեց, որ այս խնդիրներու լուծումը անչափ կարևոր է, հատկապես այն պատճառով, որ քաղաքացիական անձեր կհայտնվին հակամարտության մեջ։ Արևմտյան Հայաստանի ամենաբարձր Արարատ լերին վրա տեղացած է սեզոնի առաջին ցույնը։
Արարատների կակատը ծածկացույնի դեղումներ են յետքիկ դիրի քաղաքի գետրոնը օդի չերմաստիճանը նվազեր է։ Ամեն անգամ, երբ Արարատի կակատին գդեղ առաջին ցույնը, քաղաքացիները ավելի արագ կսկսին ծմեր այն նախապատրաստական աշխատանքները։ Արեմադյան Հայաստանի մեջ գտնվող Բորդասար Բաշտամունքի վայրը, որը ամեն տարի ավելի հայտնի դառնա, 2018 թվականի հուլիսի 1-ին ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանգին։ Ըստ BBC-ի, ճանապարհորդ քրող Անդրու Քարի վերջին քանի մդարիներու ընթացքին Բորդասարի մեջ կրանցված նոր հայտնագործություններու և նախորդ տեղումներու արդյունքներուն ավելի սերտ դիտարկումը կփոխե Բորդասարը հայտնաբերող Գլաուս Շմիդտի ավելի վաղ առաջ քաշած տեսակետները։ Գետրոնական կառույցը պաշտպանող Հովանի գլխավոր բեղումներու ընթացքին հնակետները ստիպված եղան ավելի իջնելու այն խորութենեն, որը փորած էր Շմիդտը։ Գերմանական հնագիտական ինստիտուտի խումբը, որուն գլխավոր էր Շմիդտին, փոխարինող դոկտոր Լիքլերը, բարձր էր, որ մեծ մոնումենտալ կառույցներու հիմքերը մի քանի մետր ներքև գտնվին դուներ և մշտական փնագելի տարածքներ։ Այս բացահայտումները կնշանակեին նախապատմական ժամանակաշրջանի վերաշարադրում։ Գբարձվի, որ Բորդասարը պարզապես մեկուսացված դաջար չէ եղած, որտեղ մարդիկ հավաքված են հատուկ ձեսերու համար, այլ աջող ու զարգացող քյու, որու գետրոնին եղած են հատուկ կառույցներ։ Խումբը նաև հայտնաբերած է փլուրի վրա կառուցված մեծ ջրամբար և անձրևաջուրեր հավաքող խողովակներ, ինչպես նաև հազարավոր աղացող գործիքներ, որոնք օգտագործվել են վարսագի շիլա և հացահատիկ են քարե ջուր պատրաստելու համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ակունկ անսամբլ «Քշկնա օդարը» ստեղծագործությունը։ Քշկնան էլ ավերին թաղել, Քշկնա օդար, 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 մկնես արման թունբնի փողել, այնքան նստար ջուր քամ օդար, Քշկնա օդար, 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 Քշկնա օդար, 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 Քշկնա օդար, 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 այնքան նստար ջուր քամ օդար, բելա խոտնոց խոտապեցի, Քշկնա օդար, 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 քեմե խնձորով խապեցի, այնքան նստար ջուր քամ օդար, Քշկնա օդար, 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 Քշկնա օդար, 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 Քշկնա օդար, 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 Դեսահարավական փողջական տարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։